Վրդովեցուցիչ միջադեպ Գյումրիում։ Հունիսի 10-ի լույս գիշերը անհայտ անձինք վանդալիզմի են ենթարկել քաղաքի խորհրդանիշներից մեկը՝ Մայր Հայաստան հուշահամալիրը։ Չարագործները պոկել ու գողացել են համալիրի տարածքում գտնվող հերոս քաղաքների անվանումների ոսկեգույն տառերը։ Արտառոց կողոպուտը պատահաբար հայտնաբերել են Գյումրու քաղաքապետարանի կոմունալ ծառայության աշխատակիցները, ովքեր վաղ առավոտյան տարածքում խոտհնձման և կանաչապատման աշխատանքներ էին իրականացնում։ Հուշահամալիրի ներքևի հատվածում պատվանդանների վրա փակցված էին հերոս քաղաքների անունները, որոնց վրա այսօր հստակ երևում են վանդալների թողած հետքերը։ Գրությունները պոկվել են բիրտ ուժով, ինչի հետևանքով քարերի վրա մեծ անցքեր ու վնասվածքներ են գոյացել։ Գողության հայտնաբերումից կարճ ժամանակ անց իրավիճակը փոխվեց։ Համալիրի տարածքի մաքրման աշխատանքների ժամանակ տեղեկություն ստացվեց, որ պոկված տառերը գտնվել են։ Հերոս քաղաքների անվանումները վանդալները նետել էին հենց Մայր Հայաստան հուշահամալիրի տարածքում տեղադրված աղբամանների մեջ։ Կոմունալ ծառայության աշխատակիցներն աղբամաններից խնամքով հանել են բոլոր տառերը և փորձում են դրանք նորից հաջորդականությամբ դասավորել ու վերականգնել իրենց տեղերում։